Մայիսի 25-ին Բեյրութում Սուրբ Էջմիածնի կրօնասէր տիկնանց համախմբումը նշեց գործունեության 65-ամյակը։ Տօնակատարությանը մասնակցեցին բազմաթիվ հյուրեր, միության բարերարներ, հայ համայնքի անդամներ եւ հոգեւորականներ։ Էջմիածնասէր տիկնանց համախմբումը ստեղծվել է 1950-ականների վերջին։ Սովետական Հայաստանում հայրապետական աթոռը ծանր դրության մեջ էր եւ բեյրութահայ տիկնայք իրենց վրա են վերցնում հոգեւորականների հանդերձներ պատրաստելու գործը։ Մայր Աթոռին են ընծայաբերվում եկեղեցական հանդերձներ, շապիկներ, գորգեր, ճեմարանականների զգեստներ, ծիսական սպասք, խաչեր, տարբեր պարագաներ, այդ թվում նյութական օժանդակություն։ Մեկ այլ կարևոր առաքելություն էլ են սկսում։ Էջմիածնասէր տիկնանց ջանքերով սկսվում են Լիբանանից Հայաստան դեպի հայոց հոգևոր կենտրոն առաջին ուխտագնացությունները։ Այդ ուխտագնացությունները շարունակվում են մինչև այսօր։ Հոս պիտի փափաքինք, որ իւրաքանչիւր հայ գիտակցի Մայր Աթոռի 1700 ամեակի աւելի գոյութիւնը Հայաստանի մէջ, իր գիտութիւնը, իր զարգացումները շատցնէ, գիտնայ, թէ ինչ պատմական սուրբ հող մը գոյութիւն ունի Մայր Աթոռի մէջ, անպայման այցելէ, գտնուի այդ Մայր Աթոռի հողին վրայ, տարածքին եւ գիտակցի հարստութիւնները, որոնք գոյութիւն ունին մեր տաճարին եւ ընդհանրապես մեր Մայր Աթոռի, եւ ատիկա կառչած պահէ իր սրտին մէջ։ Համախմբումի 65-ամյակի տօնակատարությանը Մայր Աթոռից մասնակցում էր Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը։ Մասնակցում էր նաև Դամասկոսի հայոց թեմի առաջնորդ Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանը, Կիլիկիայի կաթողիկոսությունից Տաճատ եպիսկոպոս Աշըգեանը։ Միջոցառման սկզբում հնչեց Սուրբ Էջմիածնին նվիրված շարականը եւ հայրապետական մաղթերգը, որ կատարվում է պատարագի ավարտին։ Ողջույնի խոսքից հետո ընթերցվեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնության գիրը՝ ուղղված Բեյրութի էջմիածնասէր տիկնանց։ Օրհնագրում Նորին Սրբությունը կարևորում է հայոց եկեղեցու կյանքում ավելի քան 6 տասնամյակ Բեյրութի էջմիածնասէր տիկնանց բերած մեծ ներդրումը։ Ընթերցվեց նաև Մեծի Տանն Կիլիկիո Արամ Կաթողիկոսի օրհնագիրը։ Մեր համախմբումը հիմնուած է Վազգէն առաջին վեհափառ հայրապետի օրով։ Ապա Գարեգին առաջին վեհափառ հայրապետի օրով մեր կապերը զօրացած են։ Սակայն Գարեգին երկրորդ վեհափառ հայրապետի օրով 26 տարիներէ ի վեր մենք շարունակեցինք մեր կապերը զանազան գործունէութիւններով եւ մեր յարաբերութիւնը լայնցաւ, զօրացաւ եւ աւելի հասուն եղաւ։ Սուրբ Էջմիածնի կողքին լինելու նպատակը Բեյրութում բազմաթիվ հայուհիների է համախմբել։ Տարբեր տարիքի, մասնագիտության տեր կանայք անդամակցում են Էջմիածնական տիկնանց միությանը։ Նրանց միջոցով ներգրավված են նաև ընտանիքներ, ընկերներ ու բարեկամներ։ Բեյրութահայ տիկնայք կարողացել են միավորել բոլորին։ Ես շատ ինքզինքս հպարտ կը զգամ, որ այս համախմբումին անդամ եմ 25 տարի ի վեր։ Եւ միշտ ես ինձ հարց տուած եմ, թէ ինչու ատկէ առաջ անդամությունս չեն ընդունած կամ ես չեմ դիմած, կամ վրիպունք մը եղած է։ Այս միութիւնն ալ կ'ընէ կարելին, ինչ որ այդ օրուայ պայմանները կը ներեն։ Պէտք է օժանդակել Էջմիածնին, կ'օժանդակէ, պէտք է օժանդակել լիբանանահայութեան, կ'օգնէ։ Այնպէս որ ես ինքզինքս հպարտ կը զգամ, որ անդամ եմ, անդամ եղած եմ, կը քաջալերեմ այս միութիւնը եւ կ'ուզեմ, որ շարունակուի, շարունակականութիւն ունենայ։ Սուրբ Էջմիածնի կրօնասէր տիկնանց համախմբումը իր հիմնադրութեան օրէն ի վեր, սկիզբը անշուշտ ուխտագնացութիւններով, այլ ձեռնարկներով քաջալեր հանդիսացած են հայ ժողովուրդին, հայ եկեղեցւոյ, իսկ Լիբանանի պատերազմի այդ տագնապէն ետք իրենց անհրաժեշտութիւնը, գործօն անհրաժեշտութիւնը դրած են աւելի ժողովուրդին օժանդակութեան, այսինքն ըլլայ իրենց նպաստ հասցնելու, ըլլայ նիւթական նպաստ հասցնելու, ըլլայ բարոյական։ Եւ ասոր մէջ շատ մեծ դեր ունի ամենայն հայոց կաթողիկոս, նորին սուրբ օծութիւն տէր Գարեգին երկրորդ սրբազանը, ինչպէս նաեւ բարերարները։ Տոնական միջոցառմանը տասնյակ տարիներ համախմբումին անդամակցած տիկնայք պարգևատրվեցին հուշանվերներով։ Նվերները հանձնեցին Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանը և Տաճատ եպիսկոպոս Աշըգեանը։ 65 տարիներու վրա երկարող ավանդություն մը ունի, որը սերունդէ սերունդ հյուսված կը հասնի մինչեւ մեր օրերը։ Տարբեր ժամանակաշրջաններուն, տարբեր գործունեութեան ժամանակահատվածին էջմիածնասեր այս տիկինները իրենց աշխատանք եւ ծառայութիւնը բերած են տարբեր ոլորտներէն ներս։ Եւ մանաւանդ վերջին տարիներուն, երբ ըլլայ հայրենիք, ըլլայ սփիւռք, ըլլայ այս տարածաշրջանը ունեցան լուրջ մարտահրաւէրներ եւ խնդիրներ։ Եւ միշտ համագործակցելով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հետ եւ Վեհափառ Հայրապետի օրհնութեամբ իրենք բերած են իրենց ծառայութիւնը Արցախեան պատերազմին, արցախահայութեան, որոնք այսօր կը գտնուին Հայաստանի մէջ, օգնութեան ձեռքը երկարելու իրենց, բայց նաեւ Լիբանանի, Սուրիոյ եւ տարածաշրջանի այս ճգնաժամային օրերուն, երբ Լիբանանի նավահանգիստի մեծ պայթումը կատարուեցաւ, համաճարակի COVID-19-ի շրջանին օգնութեան ձեռք մեկնեցին դեղորայքով եւ մանաւանդ սուրիահայութեան պարագային իրենց օգնութիւնը բերին, այսպէս համագործակցութեան կամուրջ մը, միասնական ոգի մը ստեղծելով եւ կապը հաստատելով Հայաստանի եւ Սփիւռքի եւ նաեւ սփիւռքեան մեր իրականութեան Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հետ։ Ծնողքս անդամ էին Սուրբ Էջմիածնի կրօնասէր տիկնանց համախմբումին եւ մենք շարունակողն ենք ադոր, տիկինս եւ ես, եղբայրներս ալ քաջալերողներն են բնականաբար, շարունակականութիւնը կայ, պահպանումը կայ, մենք կը յիշենք մեր ծնողքները այս ձեւով, կը յիշենք անոնց գործունեութիւնները, անոնց ուղղութիւնները եւ կը սորվինք անոնցմէ, ասիկա մեզ աւելի կարմատաւորէ մեր անցեալին, ներկային եւ նաեւ ասիկա առիթ կու տայ, որ մենք քիչ մը աւելի մեծ ժամանակային կոնտեքստի մէջ դիտենք այս ամբողջ երեւոյթները եւ քիչ մը աւելի ուրեմն պատճառ կը դառնայ, որ քիչ մը աւելի խոհեմ եւ քիչ մը աւելի իմաստուն գործենք ու մտածենք։ Էջմիածնի կրօնասէր տիկնանց համախմբումի անդամներից տիկին Սեդա Դեմիրճյանը պարգեւատրուեց միությանը 66-ամյա անդամակցութեան համար։ Տիկին Սեդան անդամագրվել է հիմնադրման տարիներին։ Յուշանուերը նրան յանձնեց համախմբումի հիմնադիր անդամներից Անգինէ Տանձիկեանի թոռնուհին՝ Ալին Տանձիկեան-Ֆարաճեանը։ Ես 1959-ին եղած եմ Կրօնասէր Տիկնանց Միութեան մէջ։ Մայրս, Վարդուհի Ազազեանը, միշտ գուրգուրանքով կը խօսէր անոնց մասին եւ իմ մասիս սիրով եւ հպարտութեամբ եւ շատ յիշատակներով ունիմ մօրս ներկայութիւնը, որ ինծի արձանագրած է Տիկնանց Միութեան մէջ։ Միջոցառման մասնակիցներին շնորհաւորելիս Միքայել արքեպիսկոպոս Աջապահեանը յիշեց իր ճեմարանական տարիները։ Հոգեւոր կրթարանի սաները գիտէին, թէ որտեղից են բերուել իրենց եկեղեցական հանդերձները եւ պարագաները, լսել էին լիբանանահայ բարերարուհիների անունները, թէեւ երբեք չէին տեսել նրանց։ Եւ մենք արտոնեալ վիճակում էինք այն ժամանակ սովետական խորհրդային Հայաստանի մյուս ուսումնական հաստատությունների նկատմամբ։ Հագնում էինք ամեն ինչի լավը, ունեինք լավագույն գրենական պիտույքները եւ այլն։ Եւ երբ որ հարցնում էինք որտեղից, ասում էին՝ Տիկին Տանձիկյանն է ուղարկել։ Եւ մենք ամբողջ ուսանողական կյանքը մեր անցկացրեցինք այդ Անգինէ Տանձիկյանի խնամատար աչքի ներքո, առանց իրեն ճանաչելու հնարավորություն ունենալու, ցավոք։ Եւ դրա համար ես ինչով եմ նմանեցնում այս կանանց համախմբումի ձեռնարկումները մայրական խնամքի հետ, այդքան կարևորություն է ունեցել Սուրբ Էջմիածնի կրօնասէր տիկնանց համախմբումը մեր ճեմարանականների կյանքում։ Այդ տարիներին տղամարդիկ չէին համարձակվի նման համախմբում ստեղծել Բեյրութում։ Նման համարձակություն կարող էին իրենց թույլ տալ միայն կանայք, որ ավելի համարձակ են, քան տղամարդիկ, եւ համարձակ են իրենց կանացի նախանձախնդրությամբ, հավատարմությամբ, նվիրումով եւ գործունեությամբ։ Միքայել Սրբազանի պահպանիչ աղոթքով ավարտվեց Սուրբ Էջմիածնի կրօնասէր տիկնանց համախմբումի տարեկան միջոցառումը։ Ժողովուրդն հայոց, ընդ հովանեաւ սուրբ եւ պատուական խաչի քոյ ի խաղաղութեան, փրկեա յերեւելի եւ յաներեւոյթ թշնամեաց, արժանաւորեա գոհութեամբ փառաւորելս քեզ ընդ Հօր եւ ընդ Հոգւոյդ Սրբոյ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Դարձեալ շնորհակալութիւն։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կեանք։